բոլորը լինում են, չգիտեմ, ճիշտ այդ էներգետիկ առումով իրենք իրենց հետ ներդաշնակ։ Արդյոք սա հնարավոր է յոգայի միջոցով ստանալ, որ այսօր այդքան նորաձև է։ Տեսեք, մենք բավականին օրինակներ ունենք մեր ստուդիայում, նաև մեր սաները, հա, արձանագրում ենք այնպիսի հաջողություններ, որ մարդը իսկապես այո։ Ինչ առումով հաջողություններ։ Առողջական առումով հիմնականում, այսինքն առողջությունը յոգան ընդհանրապես ինքը դիտարկում է մեր ֆիզիկական մարմնի առողջությունը, մեր մտքերի, էմոցիաների առողջությունը եւ մեր էներգետիկայի առողջությունը։